olacağını ama hiç fırsat. Yigan. Yigan. Ադրբեջան ցիկրուսնեին մեր սահմանապահները ամեն ինչ բրծավ էլ բան չկանելի մոնո մայս համազգեստին հանեք ռադինի Թուրքի պիկապը, թուրքի մաշինեքը Խղճասաժայել տղերքը Չորսի հինգը վերջնական ժամանակը տվեցին իրանք արդեն ու դեպոստ են դյունին յուղին մեջին ոստը տվեցին միջևանքսի հինգն էլ ամսի հինգի առավոստը պիտի մի օքիլա չմնա անասնը անսկսավ իրանսնը Մարդ հանսկսավ իրասնա Սա էր Սա էր մեզ ասնում Նորից մի ասապշեն եմ ստանում Ինչ-որ արման ուշախ չիկա Ասումա Սերժի կլաններից էիք Վարճապետ ինչ թողացիք Մտնի Սյունիք, սինքը մի հատ եմ մեղադրումա, որ սյունեցիներ արեցին, սա որ թորքեր հետիստի։ Եսին, ես հեսին, ես մեր գրադրանի շենք նա, Թորքին կամազնին էին, թորքին զորքին ա։ Մեր հարժում կայդը գրաբարանը կուսում ունա։ Հասկիրար գրադրանը տեղափոխմանը մի հայլ գրողների պատիվ է պատարջտակ Եկի բիզինդիրը վեցիք Հուս գնդապետը ասմա կարասնել կուտովի թվի գենշտաբի կարտեզան։ Կարասնել կուտովի գենշտաբի կարտեզը մեզ էլ ունեք։ Ես էլ եմ տուա մեր սամանապաներին։ Սույսատանով յուղի տակի ծորյակ ամաքին։ Սամանա։
անդերություն ասա։ Խայտարարությունը երեսուն հոգի զենքները ձեխների մեր տղերքը չեն թոպ առանց զենքի են եկալ, որտև եչ մի պան չես կարան ասել։ Երեսուն հոգին էլ ինչ պիտի անեն, նորիս պատերազմ, երեսուն ակալին, ծերքիս վեշ մի պեն չկա, վեշ մի պեն։ Համակերվենք, մենց ուղերենի կայլում են, մեզ պաշտպանողն են ես է 5-6 հոգի սրանք էին։ Ես հարցս է չպիտի գնալ։ Հաջոր բանակցությունների վաղթը գոնեք, ինչ ունենք չունենք, կարտ է զա, պաստատղտերախ, լրի հվակիք, ետ ազգային ժողովին էլ խնդրենք, մեջ կալ են։ Որդա մուավզա։ Լավ մլացի ժողովորդ։